մասնարպես հետարկեց, որ զեկույցի ընթացքում, այսինքն ներկայացնելու ընթացքում դուք նշեցիք նաև վարկային բյուրոյի հետ կապված խնդիրները։ Մի քիչ շեղվելով բունորենքից, ինձ հետարկվում է հետևյալ հարցը. Վարկային բյուրոյում մեխանիկորեն գրանցվում է այսպես կոչված ուշացումները և այդպես էլ հաշվարկվում է տվյալ վարկառուի կամ տվյալ քաղաքացու վարկանիշը։ Հիմա, բայց մենք գիտենք, որ բազմաթիվ պատճառներ կան նաև, որ այդ վարկային պատմությունները խեղվում են, խեղաթյուրվում են, հաճախ նաև իսկապես ոչ իրավացի կերպով և ոչ օրինաչափ։ Հիմա տեսեք, միջազգային պրակտիկա, մասնարապես Միացյալ Նահանգներում կան նման պրակտիկա, երբ որ դիմում են համապատասխան մասնագիտացված կառույցների, ովքեր այդ ուղղությամբ աշխատանք են տալու և գալիս են փոխհամաձայնության վարկանիշը շտկելու համար։ Մենք ունենք նման պրակտիկա և կարող ենք քաղաքացիներին օգնել, որոնք իսկապես շատերը հանիրավի վարկային վատ պատմության մեջ են ընկել, լինի մի ինստիտուտ, որը կօգնի քաղաքացիներին կարգավորելու իրենց վարկանիշային վիճակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կարճ պատասխանը կա նման կառույց։ Երկրորդ, որ ավելի մանրամասնեմ, հետևյալն է, վարկային բյուրոն ինքը տեղեկատվական բազա է։ Եվ դա չի նշանակում մեր կանոնակարգերով ընդհանրապես վարկավորման կանոններով, որ եթե մարդը վարկային պատմությունը որոշակի վատ արձանագրումներ ունի, ինք իրեն վատ չեն տրամադրում։ Դա ուղղակի ամեն բանկ ինքն է որոշում այդ վարկային տեղեկացան հիման վրա իր ռիսկերը ինչպես է դասակարգում և ինչպես է վարկավորման որոշումը կայացնում։ Կա համընդհանուր կարծիք, որ եթե սև ցուցակում ես, ասա տերմիներ կա ժողովրդի մեջ կամ մի անգամ չես վճարել, վարկ չեն տալիս։ Նման բան չկա, չնայած որպես կանոն դա կարող է իրականություն ունենալ, որտեվ սպառողական վարկերի դեպքում ռիսկերը այլ կերպ են կարգավորվում։ Դիմում են օմբուդսմենին և կենտրոնական բանկին։ Այսինքն այդ ինստիտուտը օմբուդսմենի ինստիտուտն է, որը ձրի է հասանելի մեր քաղաքացիներին։ Ուղղակի պետք է իրազեկվեն, պաշտպանեն իրանց շահերը և եթե լինեն այդ նախադեպերը, խնդիրները շատ ավելի հեշտ կլուծվեն, որտեղ բանկը պիտի փոխի այդ վարկային պատմությունը, այսինքն օմբուդսմենը իր որոշմամբ կստիպի բանկին այդ սխալ որոշումը վերացնելու։ Լրացուցիչ արձագանքիք խնդրեմ։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պահեցյան, օմբուդսմենի նկատնեք մարդու իրանքների պաշտպանի ինստիտուտներ, որ ֆինանսական օմբուդսմենի, շատ լավ, ֆինանսական հաշտարարը։ Իսկ այդ խորհրդատուների ինդուստրիան ինչի չի ձևավորվում, նախորդ հարցի հետ կապված հոգեբանների և ինստիտուտի վերաբերյալ բավական հետաքրքիր մտքեր հնչեց, այստեղ էլ են արդիական։